Վաղ առավոտից մարդաշատ է Գյումրու Մայր Հայաստան հուշահամալիրը։ Մեծ հայրենական պատերազմում նախկին ԽՍՀՄ երկրների հաղթանակից 80 տարի է անցել։ Վետերաններ այժմ խորհրդանշական այս վայր այցելելիս չենք տեսնի, բայց պապերի մեդալները կոստյումներին ամրացրած որդիներն ու թոռներն են գալիս ծաղիկներ խոնարհելու։ Կերչում գրված Թորոս Թադևոսյանի ժառանգներն են այստեղ են, որովհետև պատմական հաղթանակի համար 600,000 կռված հայերից մեկն էլ իրենց տան անդամն է եղել։ Էս օրդեն Կրասնոյ Զնամենի նշանակություն չեմ հիշում ինչի համար են տալիս, բայց ինքը օրդեն Լենինի հաջորդն է, էլի գալիս որպես մեծ շքանշան։ Էս Պիտիցիսիլիետիե Вооруженных сил, որպես արժանի փոքր թոռ, այսպես ասեմ, մեծ պապիկն է կռվել երկրորդ համաշխարհայինին Սամոնյան դիվիզիայում, երբ Կերչում վիրավորում է ստացել, հետո զորացրվել է, այս օրը շատ մեծ նշանակություն ունի իմ համար, քանի որ մեր մեծերն են կռվել, մեր մեծերն են արյուն թափել այս պատերազմը մեր հաղթանակի համար, մեր համար։ Մեր մեծերն են եղել աչականք պատերազմին վերջին հաշվով մասնակցել են մեր մեծերը, մեր հայրերը, ես ունեցել եմ իմ հայրը, ես կենտանի եմ որպես ժառանգ, բայց շատ-շատերը չկան, բայց իրենց հայրերը, թոռիկները գալիս են, երեխեքը գալիս են, չեմ ասում, չգիտեմ, վերջին հաշվով մեր քաղաքի համար ես էլ էդ տոն էլի։ Կռվել են, վիրավորվել, հասել Բեռլին ու անգամ քոճարի ապրել հաղթանակից հետո։ Այս ամենը միայն բառերով է հեշտ հնչում, իրականում այդ ճանապարհն անցել են քաջությամբ, ցավով ու հույսով։ Զորք չենք ունեցել, ժամանակին չենք ունեցել։ 3 հոգուն մի հատ հրացան են տվել, մի հատ զենք են տվել ժամանակ։ Յուրաքանչյուր տարի այստեղ կարելի է լսել նոր պատմություններ, մեկի ձեռքին հին լուսանկար է, մյուսը հիշողության անկյունում պահում է իր պապի պատմածը։ Մորական կողմի պապիկս է, ուրեմն Նապոլեոն Նազարյանը, նա մասնակցել է ուրեմն համաշխարհային պատերազմին է մասնակցել, նա եղել է 89-րդ հայկական Թամանյան դիվիզիայի մարտիկ, հրետանու հրամանատար, լեգենդար ուրեմն Նվեր Սաֆարյանի մարտիկն է եղել։ Պատմական շատ մեծ իրադարձություն էր 1945 թվականի հաղթանակը, շատերի կյանքը ընդհատվեց մարտի դաշտում, մյուսներն էլ մեր օրեր հասցրին այրամբ ձեռք բերած հաղթանակը։ Այսօր խոնարհման ու երախտիկի օր է, պատմության այս պատվավոր ու արդեն 80-ամյա հաղթանակը նաև մարզային ու քաղաքային իշխանությունների ուշադրության կենտրոնում է։ Это живое сердце нашей истории. Это огонь, зажженный подвигом миллионов. И перед ним склоняется не только голова, но и душа каждого из нас. Россия благодарна армянскому народу, другим народам Советского Союза за жизни, которые были отданы за нашу общую родину. Ռազմական տեխնիկայի ցուցահանդես, հաղթական երգեր, ակտիվ եռոզեռ, տոնական ու հաղթական տրամադրություն էր Գյումրիում։ 80 տարի անցել, մեծ հաղթանակը շարունակում է համախմբել ու հիշեցնել խաղաղության գինն ու արժեքը։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, Հայկ Գաբրելյան, այսօր։